Հիգիենայի հետ կապված հարցերը շատ կարևոր նշանակություն ունեն յուրաքանչյուր մարդու կյանքում, ինտիմ հիգիենան էլ իր հերթին։ Եվ առաջանում են այնպիսի իրավիճակներ, որ չնայած որ մարդը հիգիենան պահում է արտակարգ իդեալական վիճակում, սակայն անընդհատ առաջանում են խնդիրներ փառակալման տեսքով, տհաճոտի առկայությունը, ցանավորումը, քորը եւ այլն եւ այլն։ Լինում են դեպքեր, երբ հետազոտությունների արդյունքում արտասովոր ոչ մի բան մենք չենք հայտնաբերում, այսինքն բորբոքային հիվանդություններ, սնկային հիվանդություններ, մաշկային տարբեր տեսակի միկրոբ չենք հայտնաբերում, կամ հայտնաբերված միկրոբները չունեն տենց մեծ կլինիկական նշանակություն, այսինքն դրանք յուրաքանչյուր առողջ մարդու մոտ էլ կարող է հայտնաբերվեին, եւ տվյալ դեպքում մի քիչ նշանակություն տալը դրան, արժեքավորելը, ասելը, որ հենց դրանից է խնդիր առաջացել, կարող է այդքան գրագետ չլինի մոտից։ Պարզվում է, որ շատ հաճախ մարդկանց մոտ, հատկապես հայկական պոպուլյացիայում, նմանատիպ խնդիրների առաջացման պատճառը կարճ ձանձիկը կամ ֆիմոզն է, որի արդյունքում մաշկը եւ գլխիկը շատ կիպ են իրար հետ հարվում եւ դժվարություն է լինում հիգենային նորմալ ձևով հետեւել։ Չնայած որ մարդն ամեն օր իրականացնում է հիգենիկ լվացումները, սակայն մաշկի եւ գլխիկի շատ կիպ իրար հարվելը բերում է նրան, որ այնտեղ անընդհատ հավաքվում է մեզի, սերմի, քրտինքի, ճարպի, սմեգմայի մնացած հորտները եւ անկախ հիգենան հետեւելու կանոններից բերում որոշակի խնդիրների առաջացման։ Ասեմ, որ այս դեպքում տարատեսակ բժշկական մոտեցումները, միջոցառումները, մասնավորապես անտիբիոտիկների ընդունում, հակասնկային հակաբորբոքային քսուկների օգտագործումը չեն տալիս որպես կանոն արդյունավետություն, քանի որ խնդիրը դրսի հետ է կապված, ոչ թե ուրեմն օրգանիզմի մեջա խնդիր, այսինքն մեզի անալիզով մենք խնդիր չունենք քսուկով, չունենք սերմով, չունենք, այլ ավելի շատ բալանոպոստիտի պատկեր է։ Այս դեպքում, չնայած որ մեր հայկական պոպուլյացիան շատ դեմ է, ագրեսիվ է դրամադրված թլպատմանը, բայց մենք առաջարկում ենք իրականացնել թլպատում կամ սանձիկի հատում, որովհետև եթե անալիզների մեջ ոչինչ չկա կամ եղածով չի բացատրվում մարդու խնդրի պատճառը, կարելի է մտածել քրոնիկական բալանոպոստիտի մասին եւ առաջարկել խնդրի լուծման վիրահատական տարբերակ, որը մեկ ընդմիշտ մարդուն կազատի այս տեսակ խնդիրների առաջացումից։ Այդ իսկ պատճառով, եթե դուք ունեք անցած բոլոր հետազոտությունները եւ ոչինչ չի հայտաբերվել, դա այլ իրավիճակ է, երբ որ դուք չեք անցել հետազոտություններ, բայց խնդիր ունեք, առաջարկվում է իհարկե առաջի պարագայում անցնել համապատասխան հետազոտությունները, հասկանալու համար ինչ պատճառներ կան։